Աշոտ Նավասարդյան 18 տարեկանից անդամագրվել է խորհրդային միությունում ընդհատակյա միակ հայկական ազգային միացյալ կուսակցությանը, որի կազմում պայքարել է Հայաստանի անկախության և հայ դատի պաշտպանության համար։ Քաղաքական հայացքների համար 3 անգամ դատապարտվել է։ Ընդհանուր թվով դատապարտված է եղել 17 տարվա ազատազրկման և 5 տարվա աքսորի։ Չնայած ճնշումներին և հետապնդումներին, Աշոտ Նավասարդյանը երբեք չհրաժարվեց Հայաստանի անկախության գաղափարից։ Կարծում եմ պետք է մենք անենք միշտ մարտի 17-ը, հարակը պետք է անցկացնենք եւ այսօր ինչքան դա լավ որոշենք, այսինքն առանց կասկածների, նույնքան առանց կասկածների մեր ժողովուրդը կասի այո անկախությանը։ Որքան այստեղ մենք կասկածում ենք, այնքան ավելի կասկածի բացիլը տարածում ենք մեր ժողովրդի մեջ, դա ակնհայտ բան է։ Ուրեմն մարտի 17-ին ունի իմաստ, դա միջև մարտի 17-ը, ես առաջարկում եմ ոչ թե 17-ին անցկացնել, այլ մարտի 15-ին, այսինքն աշխատանքային օր, ազատելով մարդկանց աշխատանքից, որպեսզի նրանք իմանան, թե ինչու համար են ազատվել աշխատանքից, ոչ աշխատանքային օր է հայտարարվել, որպեսզի ուրիշ գործերով չզբաղվեն, ուրիշ գործերով չզբաղվեն։ 1988-ին սկսված քաղաքական խաղաղշարժումը սադրանքներ էր ենթարկվում խորհրդային և ադրբեջանական ուժերի կողմից։ Հայաստանի անկախության և ամբողջականության համար անհրաժեշտ էր արդեն ռազմական ուժ։ 1989 թվականի հոկտեմբերին Աշոտ Նավասարդյանի և նրա համախոհների նախաձեռնությամբ հիմնվեց անկախության բանակը, ռազմաքաղաքական կազմակերպություն, որը դարձավ հայկական բանակի հիմնասյուներից մեկը։ Կարծում եմ, որ ժողովուրդը, երբ տեսնում է, որ մեր իշխանությունը, իր իշխանությունը կազդուրված է, ապաքինված է, նա եւս վստահությամբ է ներշնչվում ամեն ինչի նկատմամբ, դառնում է լավատես եւ ամբողջական։ Մենք կորցրել ենք այդ մեր հատկությունները, իշխանությունը կորցրել է իր հատկությունները, համենայն դեպս ժողովուրդը այդպես է կարծում, որտեղ ի սկզբանե ընտրեց լղոզված տարբերակ հռչակագրի եւ այդպես էլ շարունակեց։ Երասխավանից Մարտակերտ, Շուշի, Բերձոր, Քարվաճար։ Անկախության բանակը միշտ աչքի էր ընկնում իր կարգապահությամբ, հատուկ նշանակության հանձնարարություններով և բարձր մարտունակությամբ։ Մինչ հայկական բանակի կազմավորումը, նաև Աշոտ Նավասարդյանի նախաձեռնությամբ ստեղծվեց հայկական կամավորական ջոկատների գործողությունները համակարգող խորհուրդ։ Հայաստանում բացի կոմունիստականից քաղաքական այլ կազմակերպությունների գործնեության պաշտոնական թույլտվությունից հետո Աշոտ Նավասարդյանը հիմնեց առաջինը գրանցված Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Ես առաջի համարն եք եւ ես եմ հուսան, նախ շատ ուրախ եմ, որ առաջի համար առաջին վկայականն է, համարում եք, որովհետեւ ամենուրս մենք անկախություն ենք, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ունի հզոր Հայաստանի կերպով կուսակցությունը, ազգային պետության կերպով կուսակցությունը։ Շնորհակալություն եւ ուրախ եմ դրա համար, որ մշտապես ակտիվորեն ներգրաված լինելով ներքաղաքական գործընթացներում եւ լինելով Գերագույն խորհրդի, ապա նաեւ ազգային ժողովի առաջին գումարման պատգամավոր, Աշոտ Նավասարդյանը երբեւե թույլ չտվեց, որ կասկածի ենթարկվի Հայաստանի անկախության գաղափարը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։